Հաջորդ գործը, որը որ կներկայացնեմ, այն համարում եմ ներպետական դատական ատյանների խայտառակությունը, ինչում նրանք կայանում։ Անձի արժանապատվությունը հարգել լսարան, դիտում եմ կարևորագույն իրավանորմ, որը ամրագրված է նաև Հայաստանի Հանրապետության հիմնական օրենքով սահմանադրությամբ։ Տարիներ առաջ մի հեռուստատեսությամբ հարցազրույց է տվել մի անձնավորություն, որը խոսել է այլ գլոբալ թեմայով, սակայն հայտնի անեկդոտի պես փոխում է խոսակցության թեման և խոսում է Պարուր Հայրիկյանից, որտեղ բառացի ասում է հետևյալը. «Հասկանալի չէ, ազգային գործի չէ, ամուսնանում է այնպիսի կնոջ հետ, որի ծնված երեխաները փաստորեն ազգությամբ հայ չեն»։ Այնուհետև նորից մի 10 րոպե խոսում է այլ հարցերի շուրջ, որից հետո կրկին հիշում է Հայրիկյանին և անում է հաջորդ հայտարարությունը։ Լինելով ձերպակալված այլախոհ, դիմում է գրել, խնդրել է, որ իրեն ներեն և թողնեն, որ գնա արտասահման, և նրա դիմումի համաձայն նրան ընդառաջել են, ներել, քրեական գործը կարճել և թողել են, որ գնա արտասահման։ Հարգելի լսարան, առաջի դրվագով ակնհայտ է ազգային խտրականությունը և վիրավորանքը, ամուսնանում այնպիսի կնոջ հետ, որից ծնված երեխաները փաստորեն ազգությամբ հայ չեն, որը դատական 3 ատյաններում էլ գնահատման չի արժանացել։ Երկրորդ դրվագով ակնհայտ է զրպարտությունը։ Հայրիկյանի նկատմամբ հարուցված քրեական գործերը ոչ միայն չեն կարճվել, այլ նաև այն եզակի քաղաքական գործիչն է եղել, որ իր գաղափարի համար դատապարտվել է երկարատև ազատազրկման և աքսորի, իսկ 90-ականների նորանկախ Հայաստանի Հանրապետության Գերագույն Խորհրդի կողմից արդարացվել է, կառավարության անունից ներողություն են խնդրել, ընդհուպ առաջարկել են փոխհատուցում, որից Հայրիկյանը հրաժարվել է։ Հաստեմ, որ օրենքի ուժով զրպարտական գործերով այն տարածողը պետք է ապացուցի, որ իր հայտարարությունը ճիշտ է, տվյալ դեպքում այս գործի շրջանակում տվյալ անձը պետք է բերեր ներկայացնել այն գրավոր դիմումը, որ իբր Հարիկյանը գրել է, որպեսզի իրեն ներում շնորեն, բնականաբար չէր կարող բերել, քանի որ այն գոյություն չուներ և չբերեց, իսկ դատարան առանց պատճառաբանության մերժեց ին վստահորդի հայցը, որը վերաքնիչ և վճռաբեկ դատարանները թողեցին ուժի մեջ։ Այս գործ առաջիկա ամիսներին հանգրվանելու է մարդու իրավունքների եվրոպական դատարաններում, ակնհայտ անարդար դատաքննության և ազգային խտրականության հիմքով, որը պատրաստել է իմ գործընկերը Լարիսան։ Ահավասիկ լսարանին ներկայացրեցի 2 գործ, որտեղ իմ կարծիքով դատական իշխանությունը գտնվելով գործադիրի ներբանի տակ, դարձել է գործի գործադիրի համար, այլ ոչ թե արդարադատություն իրականացնող մարմին։ Հարգելի լսարան, խնդիրը այնքան չի վերաբերում այսօր Պարուր Հայրիկյան քաղաքական գործին կամ Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, խնդիրը վերաբերում է մեր առօրյա գործունեությանը։ Դատական իշխանություն դա մի իշխանություն է, որը ուղղակի օրենքի ուժով պետք է լինի անկախ, և այն դեպքերում, երբ ալտերնատիվ տարբերակ չկա խնդիր լուծման հետ կապված, անձը շահագրգիր, անձը իրավունք ունի դիմելու դատական պաշտպանության։ Եվ պատկերացրեք, ազգային խտրականություն է տեղի ունենում, անձը դիմում է դատական պաշտպանության, բացարձակ գնահատականի չի արժանանում։ Եվ սա այն կարևոր թեման է, նորից եմ փաստում կրկնը, որ ոչ թե վերաբերում է Հայրիկյանին, այլ վերաբերում է մեր ընդհանուր համակերպության կանոններին։